Yestəsələm yesəm gələlət, niyətə pşalar hansı qasın? Yestəsələm nə qaraləm, parın xaşətə ya? Xəndən də agresiv, parın xaşətə ya? Dədəkatunəm nə qaraləm, təsələk hastatələ, aşı qəqəvarüçünə hastatələ, hima harca ayın masin etə pşalar ayın hansı qasın, inçə qanır, inç qasək vəqnamanımda? İnç այս գործընթացը ինչպես է բարձրացած ու մասնակցելու Վավերացումը մեկ, ստորագրումը մի բան, վավերացումը ուրիշ մեկ, հնարավոր է կանխել միայն այն դեպքում, եթե դինությունը կարողանա մոբիլիզացնել քաղաքացիները, եւ քաղաքացիները մոբիլիզացնեն Հայաստանը, որ այստեղ դինությունը իշխանության մեջ է, այսինքն քաղաքացիների այն հնարավորությունը, Զանների հարաբերակցությունը շատ արագ կարող է փոխվել եւ մրցությունը դեպի 32 տարի անցած դեպքերը կողոցում։ Ժամանակ ինչպես կողմնակցները դարձան այժմ, բանը շարքանը դարձան հարաբերակցություն։ Եվ քան տեխնոլոգիաները ու քաղաքագետները վերջին շրջանում այսպես են ինքը ճանաչում, շատ լուրջ քննադատում են իշխանությունների նախնական ուղղությունը իմանալի, ասում են լավ զարգանում են ու կարծես թե քննել են ավելի Եվ հետո ուղղակի դա ճիշտ է, բայց որ ուղղակի պատրաստել, որ ինկլյուզիվ է, որ ուղղակով ասել, դանակ մենք դուրս ենք գնում, որ դեպքում ինկլյուզիվ ժամանակ ինի մարդի դուրս կամ փողոց, բայց ոչ թե գիշերը 11-12-ից մենակ, այլ նաև առաջության դեպքում հալեկտարության ժամանակ. Ով ուղարկեց տուն իրենց այդ ժամանակ, պարոն Խաչատրյան? Նրանք ովքեր այդ ինքնաբուխ հավաքի ժամանակ սկսեցին այս միկրոֆոնում ուղղակի բայց լավ չէ որ ինքնաբուխ հավաք է որովհետև ի վերջո շատերը ասում են մենք այս ուժի հետևից չենք ուզում գնալ այն ուժի հետևից չեն ուզում վերջապես ինքնաբուխ հավաքվել է ժողովուրդը ինքնաբուխ հավաքվել են ինքնաբուխ ծրվեց կամ դրանք ովքեր գործում էին կառավարել իրանց կառավարման արդյունքում Էդգար Ղազարյանն ու Կարեն Տոնոյանն էին այդտեղ իրանք նկատի ունեք դե եթե իրանք էին կազմակերպիչները ապա նաև այն Բայց դուք էլ եկաք միացակ այնտեղ, չէ՞ հետո։ Մենք ցույց տվեցինք, որ ժողովրդի պահանջին, որպես ժողովրդական պատգամավորներ, պատասխանենք ենթադրենք։ Հա, մտնում եք ստորագրություն հավաքել, բայց որևէ մեկը իր ձեռքը չվերցրեց, որ կառավարի այդ ինքնաբուխ հավաքը եւ հաստատի հանգրվանին։ Նրանք ոչ այդ բանը տվել են, ովքեր իմ ձեռքին, որ միկրոֆոններ, ովքեր որ կամնացային արդյունք։ Հասկացա։ Ինքնաբուխ մարդիկ հավաքվեցին, բայց ընդ որ միտում եք տեսնում, օրինակ Կարեն Տոնոյանի կամ Էդգար Ղազարյանի կողմից։